Բարի երեկոս, սիրելի հեռուստատեսողներ, մենք շարունակում ենք հետևել Կավրագույն իրադարձություններին։ Այսօր կլրանա ՄԱԿ-ի Միացյալ Ազգերի Կազմակերպության 74 տարին, մի քանի ժամից Միացյալ Ազգերի Կազմակերպությունը ՄԱԿ-ը կդառնա 75 տարեկան, կմտնի 75-ի մեջ եւ մենք այսօր կզրուցենք Հայաստանում ՄԱԿ-ի մշտական համակարգող Շոմբի Շարպի հետ։ Դուք գիտեք, որ 1992 թվականից 27 տարի արդեն Միացյալ Ազգերի Կազմակերպությունը գործում է Հայաստանում եւ հսկայական աշխատանք է տանում, այլ եւ այլ ստրատեգիական ՄԱԿ-ի կողմից իրականացվող ծրագրերի մասին մենք կզրուցենք ՄԱԿ-ի մշտական համակարգող Շոմբի Շարպի հետ։ Բարեկո պարոն Շարպ, շնորհակալություն մեր հավերժ ընդունելու համար։ Շնորհակալություն Պետրոս, բարի երեկո։ Դուք արդեն հայերեն սովորել եք։ ՄԱԿ-ը դառնում է 75 տարեկան։ Սա մի տարիք է, որից հետո պետք է ինչ-որ մի բան փոխել։ Համաձայն եք, որ ՄԱԿ-ը, ինչպես եւ շատ մարդիկ են վելուծաբաններ են գտնում, որ ՄԱԿ-ը կարևորագույն փոփոխությունների շեմին է կանգնած։ Sure, absolutely, and I think վստահաբար կարծում եմ, որ գլխավոր քարտուղարը դա ընդունել է եւ այս տարվա սկզբից սկսել է մի հավակնոտ բարեփոխումների ծրագիր Միացյալ Ազգերի Կազմակերպության համար, ծառայելով այստեղ Հայաստանում երկիրը, որը հիմնարար տրանսֆորմացիա է ենթարկվել վերջին տարվա ընթացքում։ Ուզում եմ ասել, որ ՄԱԿ-ում մենք նույնպես հիմնարար տրանսֆորմացիա են ենթարկվում եւ այսօր մենք նշում ենք ՄԱԿ-ի օրը, սա 74-րդ տարին է, բայց մենք սկսում ենք 75-րդ տարին։ Մենք սկսում ենք մի շարք գլոբալ խոսակցություններ առաջիկա մեկ տարվա ընթացքում, ինչև ՄԱԿ-ի հաջորդ օրը, որպեսզի տեսնենք, թե ինչպես պետք է փոխվի գազམ་կերպությունը եւ ինչպես պետք է աշխարհը փոխվի։ Դուք ասացիք հիմնարար տրանսֆորմացիա է ենթարկվել մեր երկիրը։ ՄԱԿ-ի հայացքով ինչպիսին է այդ տրանսֆորմացիան։ So I think basically փաստացիորեն fundamentally հիմնարար առումով սա վերաբերում է, ինչպես ասում ենք, համապատասխանել նպատակին, ինչպես գլխավոր քարտուղարը այսօր նշեց ՄԱԿ-ի օրվա կապակցությամբ իր ուղերձում աշխարհում մենք մեր առջև ծառացած են բազմաթիվ մարտահրավերներ, որոնք ամբողջ աշխարհի երկրների վրա ազդեցություն ունի։ Սա գլոբալ մրգահողի ծով է եւ ՄԱԿ-ը պետք է վերահաստատի իր կարևոր դերը որպես բարոյական խարիզ, որպես բարոյականության խարիզ, որը մի կազմակերպություն է, որը կենտրոնանում է իրական մարդկանց, իրական խնդրի լուծման վրա։ Սա է հիմնականը, բայց ինչպես դա անել, ինչպես դա ամենաարդյունավետ ձևով իրականացնել, սա այս բարեփոխումների մի մասն է։ Փոփոխությունը տեղի ունենում երկրի մակարդակով, տարածաշրջանային մակարդակով, գլոբալ մակարդակով ուշադրություն է դարձնում արդյունավետ ավետության վրա, ուշադրություն է դարձվում մի շարք փոփոխությունների վրա, ինչպես ենք մենք աշխատում, ներդնելով նորամուծությունները, տեխնոլոգիաները, շատ ծեթ համագործակցում ենք մասնավոր հատվացի հետ, ընդունելով, որ իհարկե պետական կառավարումը եւ միջազգային կազմակերպությունները առանձին չեն կարող լուծել խնդիրները, անհրաժեշտ է, որպեսզի մասնավոր հատվածը նույնպես ներգրաված լինի եւ ամբողջ աշխարհի քաղաքացիներն ունեն։ Երբ որ նայում ենք ՄԱԿ-ի հիմքերը եւ ՄԱԿ-ի խարտիան, որը փաստացիորեն փորձում էր օգնել կանխարգելել, պաշտպանել ապագա սերունդերին պատերազմի սպառնալիքներից, պաշտպանել հիմնարար մարդու իրավունքները եւ ամրապատելով յուրաքանչյուր անձի արժանապատվությունը իրավունքները, եւ խթանելով կայուն զարգացումը, նայելով բարգավաճմանը, սոցիալական առաջընթացին եւ այն տեսակ տնտեսական աճը, որը չի վնասի ապագա սերնդների սեփական կարիքները բարելավելու անհրաժեշտություն։ Վարչապետ Փաշինյանը ՄԱԿ-ում ելույթ ունեցավ եւ եթե չեմ սխալվում, այնտեղ հայտարարեց, որ ՄԱԿ-ի կայուն զարգացման այդ 17 ուղությունները համահունչ են Հայաստանի կառավարության ծրագրերին, փիլիսոփայությանը եւ ուղղությանը։ Դա Հայաստանի տեսակետից, այդ հիմա ՄԱԿ-ի տեսակետից դուք ո՞նց եք տեսնում դրա տեսական եւ գործնական մասը։ Բացարձակապես ճիշտ եք։ Կարծում եմ, երբ որ վարչապետ
Փաշինյանը խոսում էր ՄԱԿ-ում, նախ եւ առաջ գլոբալ մակարդակում նա ընդունում էր այն դերակատարումը, որ ՄԱԿ-ը այսօր խաղում է ավելի քան 65 միլիոն փախստականների եւ ներգաղթյալների աջակցություն տրամադրելով ավելի քան 17,000 խաղապահներ 15 տարբեր երկրներում օժանդակում են երաշխավորել խաղաղությունները, տրամադրելով պատվաստումների աջակցությունով, օժանդակելով աշխարհի բնակության երեխաների մոտավորապես կեսին, այս տեսակ արդյունքներ ապահովելով, բայց նայելով թե ինչ է տեղի ունենում այստեղ Հայաստանում, հիմնարար տրանսֆորմացիան, որ տեղի ունեցավ վերջին 1 տարվա ընթացքում, մասնավորապես համար 16 կայուն զարգացման նպատակամետ, մենք 17 կայուն զարգացման նպատակներ ունենք, որոնք աշխարհի ճանապարհային քարտեզն է հասնելու այդ նպատակին, որի մասին ես արդեն խոսացի։ 16-րդ նպատակը վերաբերում է պետական կառավարմանը, հաշվետու թափանցիկ ժողովրդավարական հաստատություններ, եւ կարծում եմ, որ սա այն ուղղությունն է, որտեղ, որի մասին խոսեց վարչապետը, եւ սա այն ուղղությունն է, որտեղ Հայաստանը ամենատպավորիչ առաջընթացը գրանցեց վերջին տարվա ընթացքում, եւ անցյալ տարի մեր գլխավոր քարտուղարի գլխավոր ասամբլեայի ժամանակ հատուկ կերպով նշեց Թավշյա հեղափոխությունը, եւ տպավորիչ է տեսնել հատկապես երիտասարդությանը, տեսնել երիտասարդներին կանանց, որոնք ձգտում էին իրենց երկրում խաղաղ տրանսֆորմացիա իրականել։ Պետական հաստատությունները պետք է լինեն թափանցիկ, հաշվետու իրան ժողովրդի արձև, եւ որոնք ծառայությունները, հանրային ծառայությունները եւ հանրային կառավարման բարեփոխումներ իրենց համար դարձնեն առաջնահերթություն։ Հիմա ներկայումս կառավարությունը, ինչպես նշեց պարոն վարչապետը, կառավարությունը մի գործընթաց է սկսում, մշակելու մի երկարաժամկետ ռազմավարություն, Հայաստանի տրանսֆորմացիայի ռազմավարությունը, կապելով դա ոլորտային ռազմավարությունների հետ, ավելի քան 26 նախարարությունների եւ գերատեսչությունների հետ։ Նա մտածում էր այն փաստի մասին, որ մենք ՄԱԿ-ում եւ ՄԱԿ-ի Հայաստանի գրասենյակը, որը կազմված է 12 տարբեր ՄԱԿ-ի գործակալությունների հետ, մենք համագործակցության կառավարության հետ տարբեր մակարդակներով երաշխարելով, որ Հայաստանի երկարաժամկետ տեսականը եւ ոլորտային ռազմավարությունները համապատասխանում են այդ 17 կայուն զարգացման նպատակներին, որին տակ ստորագրել է աշխարհը։ ՄԱԿ-ի Հայաստանյան գրասենյակը գործում է 1992 թվականից, 27 տարի։ Ինչ տրանսֆորմացիա են ապրել ձեր ծրագրերը եւ այսօր ինչ ծրագրեր իրականացնում ՄԱԿ-ը Հայաստանում։ Այն ամենի ինչ որ մենք անում ենք, մենք անում ենք մեր գործընկերների հետ, մենք կառավարության հետ են գործընկերություն անում, քաղաքացիական հետ են գործընկերություններ են, եւ շատ հաճախ ֆինանսավորումը գալիս է միջազգային գործընկերներից, մենք աշխատում ենք բոլոր հիմնական միջազգային գործընկերների, միջազգային ֆինանսական հաստատությունների հետ, երկկողմանի գոնելեւի Եվրամիությունը, Ռուսաստանի Դաշնակցությունը, Շվեդիան, Շվեյցարիան, Ավստրիան, Միացյալ Նահանգները, միգուցե մի քանիսին մոռանամ, բայց մենք աշխատում ենք բոլորի հետ, մենք իսկապես վստահելի չեզոք մարմին են, որտեղ բոլորը միավորվում են եւ միասին աշխատում ենք, որպեսզի բոլի լավ կյանքի համար արդյունքներ ապահովենք։ Մենք մի կարևոր մաս ենք հանդիսացել, որոշ շատ կարևոր արդյունքների առումով։ Մի քանիսը դրանցից նշեմ, օրինակ 50-60%-ով մայրական մահացության կրճատումը ծննդաբերության ժամանակ եւ երեխաների մահացության կրճատումով 50%-ի կրճատումը, դա 60%-ով կրճատել են երիտասարդների եւ երեխաների թեր սնուցումը, հատկապես գյուղական վայրերում։ Մենք աջակցություն ենք տրամադրում այդ համայնքներին, որոնք հակամարտության արդյունքում դժում են ապրում են արճակատման գծում։ Ինչպես տաուժն, մենք համապարփակ աջակցության ծրագրեր ունենք ավելի քան 130 համայնքներին, առողջապահություն, կրթություն, տնտեսական աջակցություն, աշխատում ենք գյուղական բնակության հետ, որպեսզի բարելավենք դրանց ապրոստի միջոցները։ Մենք մի շատ կարևոր փոփոխության մաս ենք կազմել, երբ որ խոսքը վերաբերում է ապա ինստիտուցիոնալիզացմանը, թե ինչպես է երկիրը վերաբերում իր հաշմանդամներին, ինտեգրելով հաշմանդամներին ամենօրյա նորմալ կյանք
հարցում, որը հնարավոր է եւ դա նրանց մարդկային իրավունքն է եւ ես կարծում եմ, որ մենք մի քիչ առաջացանք դա ինչ տեղ ունեցավ անցյալ տարի, մենք շատ նշանակալի ընտրությունների աջակցության ծրագիր իրականացրեցինք եւ օժանդակեցինք երկրին իրականացնել ընտրություններ անցյալ տարվա դեկտեմբերին եւ կարծում եմ, որ դրանց տպավորությունը շատ տպավորիչ են։ Ես չեմ խոսում քաղաքական արդյունքների մասին, մենք ապա քաղաքական կազմակերպություն ենք, մենք խոսում ենք թափանցիկության, պրոֆեսիոնալիզմի մասին, թե ինչպես իրականացվեցին ընտրությունները։ Սա ընդունվեց գլոբալ մակարդակում։ Մենք կարևոր գործընկեր ենք եղել արդիականացնելու սահմանային ենթակառուցվածքը, կրճատելու այն ժամանակը, որը պահանջվում է սահմանը հասնելու համար, օրինակ հյուսիսային սահմանում, Վրաստանի սահմանային անցակետերում, բարելավելով առևտուրն ու մարդկանց հոսքերը, եւ ես կարող եմ իհարկե շարունակել, բայց սա այն ինչ որ հուզիչ է, այն ինչ որ ես սիրում եմ այս աշխատանքում, այն սիրում եմ մակում աշխատելուն, որ մենք ներգրավված ենք բազմաթիվ ոլորտներում երկրի զարգացման եւ երկրի ապագայի առումով։ Որոնք են հեռանկարային ծրագրերը։ Կարծում եմ այստեղ նորից կայու զարգացումը շատ համալիր համակարգ է, բոլոր այն ոլորտները, որի մասին ես խոսեցի, շատ քչերն են ամբողջովին լուծում ստացել, սա երկարաժամկետ գործընթաց է, բայց ես կասեմ, որ մենք կենտրոնացած ենք, ես առաջնահերթությունները կնարկացնեմ մարդկային կապիտալի, Հայաստանի մարդկային կապիտալի մեջ ներդրումներ ենք կատարում, կրթության վրա ենք ուշադրություն դարձնում, առողջապահության վրա։ Խոսելով կրթության մասին, իհարկե դուք ունեք ստանդարտ ֆորմալ կրթությունը, բայց օգնում ենք նաև երկրին, որպեսզի ավելի ժամանակակից ճկուն, նույնիսկ ամբողջ կյանքի ընթացքում ուսումնառության հարթակներ որդեգրել, տեսնել, թե ինչ է տեղ ունենում տեխնոլոգիական առումով։ Արհեստական բանականություն, գիտեք ինչ, Հայաստանը դառնում է կենտրոն, շատ հուզիչ է կենտրոն տեխնոլոգիական աշխարհի համար, սա փոխելու է, թե ինչպես մարդկանց, սա փոխելու է, թե ինչպես մարդկանց պետք է նախապատրաստվեն աշխատաշուկան մտելու համար, որոշ աշխատանքներ վերանալու են, եւ մենք պետք է շատ ճկուն լինենք կրթական համակարգի առումով, հատկապես ամբողջ կյանքի ընթացքում ուսումնառության առումով։ Առողջապահությունը, սա մեկ այլ շատ կարեւոր ոլորտ է բարեփոխումների համար, եւ մենք սերտորեն համագործակցություն ենք կառավարության հետ, բազմաթիվ եղանակներ կան, բազմաթիվ ցածր կախված մրգեր կան քաղելու համար առողջապահության հետ, օրինակ ոչ վարակիչ հիվանդություններ, ծխախոտի վերահսկում, պարզապես սահմանելով ավելի խիստ դրվ just by simply instituting a more rigorous tobacco control այդ խախոտը մեր առողջապահության նախարարի սիրած թեման է։ Yes, of course. And այո, իհարկե։ Եվ ես կասեմ, որ շատ բարձր եմ գնահատում դրա ջանքերը, որովհետև նա սիրելի թեման չէ միայն, սա աշխարհի սիրելի թեման է։ Դա շատ պարզ է, եթե Հայաստանը ցանկանում է դառնալ, եւ ես գիտեմ, որ Հայաստանը շատ հավակնոտ ծրագրեր ունի տնտեսական հեղափոխություն իրականացնելու համար, եթե Հայաստանը ցանկանում է դառնալ բարձր եկամտի երկար, ապա շատ պարզ է, որ որոշ օրենսդրական եւ հասարակական վարքագծի փոփոխություններին պետք է ուժադակտել, եւ ցախախոտի վերահսկումը դա է։ Գիտեք ինչ, բարձր եկամտի յուրաքանչյուր երկիր հետևել է այս ուղումը։ Ես հիշում եմ Միացյալ Նահանգներում, Նյու Յորքում, ոչ շատ վաղուց մարդիկ ասում էին, դուք երբևիցե չեք ունենա հակածոծո խոխատայի օրենքներ, բայց դա տեղի ունեցավ, Եվրոպայում տեղի ունեցավ, Ռուսաստանի դաշտություն տեղի ունեցավ, ծխախոտ, ալկոհոլ, սրանք շատ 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 պարզ է վերահսկելու համար, եւ ողջամիտ սպառում եւ արգելում որոշ դեպքերում։ Մենք տնտեսական մոդելավորում ենք կատարել, սա ՄԶԾ-ի առողջապահության համաշխարհային կազմակերպությունը միասին մոդելավորումներ, եւ ինչ է դա ցույց տալը, երկրից հետո ինչ է ցույց տալը, եթե դուք սահմանում եք ծխախոտի հզոր վերահսկումով, տնտեսությունը դրանից օգուտ է ստանում, սպասարկումների ոլորտը օգուտ ստանում, հյուրանոցները, ռեստորանները ավելի լավ ցուցանիշներ են ելում, սա
Կորուստ է, զուտ ձեռբերում է, երբ որ մարդիկ կարող են առանց ծխի միջավայր վայելել իրենց ընտանիքների հետ։ Եթե արագ երբով շարունակելով շրջակա միջավայրի մեջ ներդրումներ է, բնական կապիտալի մեջ են ներդրումներ, հոգ ենք տանում անտառների մասին, ջրամատակարարման մասին, կանխարգելում են կլիմայի փոփոխության ազդեցությունը, աղետների ռիսկի կրճատում Հայաստանը իսկապես տարբեր սպառնալիքների ենթարկվում, սեյսմիկ ռիսկ, երկրաշարժեր, սողանքներ և նամանատիպ այլ հարցեր, մենք մեծապես ներդրումներ են կատարում նրանք։ Մարդու իրավունքների պաշտպանությունը և ժողովրդական ձեռքբերումների պաշտպանությունը մի բան է, որի ուղղությամբ մենք պետք է շարունակենք աշխատել, հզորացնելով հաստատությունները։ Տնտեսությունը, իհարկե, մենք պետք է դիվերսիֆիկացնենք տնտեսությունը և նայենք այն, ինչ որ պակասում է բացակայող միջինը, փոքր և միջին ձեռնարկություններին խթանենք, որպեսզի օժանդակենք տնտեսական աճի օգուտները, որտեղ նախկինում երկիրը որոշ լուրջ տնտեսական աճ է ունեցել, բայց այդ աճը հավասար չի բաժանվել և մարդիկ չեն զգացել այդ աճը, և ես կարծում եմ, որ սա կարևոր հարց է։ Տուրիզմը, էկոտուրիզմը, ինչպես պետք է կապենք փոքր համայնքները գլոբալ արժեքի շղթայի հետ, և վերջինը, եթե դուք ընդդեմ, կանայք, ներդրումներ կանանց մեջ, սա մի ոլորտ է, որտեղ Հայաստանը որոշակի հաջողության, որոշ կարևոր հաջողության է հասնել, օրինակ, կանանց քանակը խորհրդանում ավելացել, խորհրդանական հանձնաժողովի ղեկավարներն կանանց մաչելիությունը կրթության առումով շատ լավ է Հայաստանում, և մենք պետք է բարձր գնահատենք, բայց քաղաքական տնտեսական հզորացումը սրանք ոլորտն են, որտեղ Հայաստանը կարող է շատ ավելի լավ ցուցանիշներ գցել։ Կարծում եմ, Հայաստանը գտնվում է 144 երկրների շարքում, մեջտեղում է գտնվում կանանց տնտեսական մստանգության համար, բնակության կեսը, գիտելիքի, հմտությունների կեսը, հավասարացնելով այդ գիտելիքները և ներգրավելով կանանց տնտեսական և քաղաքական առաջնորդության մեծը, երկիրը կարող է հետևել այլ բարձր եկամտի երկրների մոդելին։ Պարոն Շարփ, երբ նայում եք այս մեկ տարվա փոփոխությունները, այդ փոփոխությունների դինամիկան, զարգացման դինամիկան համահունչ է ձեր նկարագրած տեսլականին, Հայաստանը համահունչ է քայլում է ծրագրերին։ Կարծում եմ, որ այո, և նախ և առաջ, ինչու, ամենակարևոր փոփոխությունը, որ ցանկացած երկիր կարող է ունենալ, և ամենակարևոր գործոնը, դա քաղաքական կամքն է փոփոխություններ իրականացնելու համար, ինչպես արդեն ասացի, մեկապես հավատում եմ, որ ներկայիս կառավարությունը ունի քաղաքական կամքը փոփոխություններ իրականացնելու այս ոլորտներում, նա արդեն որոշակի փոփոխություններ իրականացնել է շատ ոլորտներով, հաշվետու և բաց թափանցիկ պետական կառավարման առևտրով, բայց այլ ոլորտներում կառավարությունը դա առաջնորդացում է այդ ոլորտները, ինչպես ես նշեցի, երկարաժամկետ տրանսֆորմացիայի ռազմավարությունը ներկայումս գտնվում է մշակման փուլում, կարծում եմ, որ մի նոր հուզումներ կան այստեղ, հուզումնալից պահ կա երեք ընկերում, սա գործընթաց է, սա դժվար է, մարդիկ շատ անհամբեր են, մենք պետք է հասկանանք, որ հնարավոր չէ հրաշքներ ակնկալել տնտեսական ոլորտում մեկ գիշերվա ընթացքում, բայց մենք տեսենք, որ ասեղը ճիշտ ուղղությամբ է շարժվում, և եթե նայեք գործունեության ծավալին, օրինակ այս ամիս տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային կոնգրեսը տեղի ունեցավ այստեղ Հայաստանում, Հայաստանը դրեց գլոբալ ՏՏ քննարկումների կենտրոնն է, գլոբալ ինովացիոն ֆորումը տեղ ունեցել է, Aurora ֆորումը և բազմաթիվ քննարկումներ այնտեղ նույնպես տեղ ունեցել է, տեխնոլոգիաների դերի մասին շատ խոսվեց, տնտեսակները ամենաարագ զարգացող տնտեսական ոլորտն է ՏՏ-ն, և իհարկե դա հզորացնում է, օգտվում է մարդկային կապիտալի Հայաստանի ուշ կողմից, և իհարկե սփյուռքը, սա մի ակտիվ է, որ շատ քիչ երկրներուն է, ես հասկանում եմ, որ դա շարունակական գործընթաց է, թե ինչպես ամբողջովին օգտվել սփյուռքից, բայց ես տեսնում եմ բազմաթիվ ցուցանիշներ, որ այս հարաբերությունները ավելի ու ավելի կանրապնդեն, և նորամուծական տեխնոլոգիաների ոլորտը, ագրոբիզնեսը, գինին և բազմաթիվ ոլորտներ օգտվում են այս շարժում։ Ու մեր լավ եղանակը։
Yes, very good one. Excellent. Շատ լավ, գերազանց եղանա, գերազանց եղանա։ Այսօր ես կատակում եի, մեկ տարի առաջ ես հիշում եմ, անձրև էր գալիս, այսօր մեր բոլոր աշխատակիցները դրսում մակյոն են նշում, դրոշներ են գնում։ Գիտեք ինչ, այս տարբեր բախտը չի բերել, որտեղ անձրև կանաչի կյանքի խորհրդանիշն է, բայց իսկապես հոյակապ եղանակ է, եւ ես հուսով եմ, որ սա կլիմայի փոփոխության նշան չէ։ Պարոն Շարպ, թույլ տվեք ինքն շնորհավորել ձեզ Մակի Տոնի կապակցությամբ եւ շնորհակալություն հրավերի ընդունելու համար եւ հարցազրույցի։ Շատ շնորհակալություն, Պետրոս, հոյակապ է, ինձ իմ համար շատ ուրախալի է հաճելի լինել այստեղ Հայաստանում աշխատելու հայրի հետ, ինչպես արդեն ասացի, ամենամեծ հույսը Հայաստանի համար դա երիտասարդություն է, բայց միայն երիտասարդություն է, հոգով, ինչպես մեկ։ But it's not just the youth. Yev Hokov Yeritasadner. I think the like the two of us. Հասկացա, հասկացա։ Շնորհակալություն, սիրելի տարիտողներ, մենք զրուցում էինք Հայաստանում Մակի մշտական համակարգող Շոմբի Շարպի հետ, դուք ինչպես նշեցի, այսօր Մակի հիմնադրման օրն է, մենք կհանդիպենք ստեսություն։